Հալելույա, հարկ Տիրոջ է։ Սիրելիներս, մենք հրաշալի ժամանակ ենք ունենում։ Կարող եք ում նկարի մեջ տեսակ, ֆիլմի մեջ կար, կարող ես մոտենալ ու ուղղակի հարց տու։ Ինչ ես այդ օրը զգում։ Իրանք շատ մեծ տպավորության մասին կխոսան, այն վերապրումների մասին կխոսեն, որը որ երբեմն մենք տունը դա չենք վերապրում։ Ինչ միջոցառում ուզում ես կազմակերպի։ Տիրոջ կազմակերպված բոլոր ծառայությունները շատ քաղցր են, թանկ են ու անգին են։ Նենց որ մենք սպասում ենք բոլորին ամեն ուրբաթ օրը։ Արի միաբանության մեջ եկեք միաբանության մեջ ես ուզում եմ նորից այն խոսքը կրկնել Հովիվ Արտուրի, որ խոսքը հետևյալն է. արթնությունը կիրակի օրը չի գալու, արթնությունը գալու է աղոթքի ժամանակ, թեկուզ մենք ունենալու ենք կիրակի օրերը քարոզ, Տիրոջ խոսքը լինելու է, բայց արթնությունը գալու է աղոթքի ժամանակ, սիրելիս, մենք պիտի նախապատրաստենք այն արթնությունը, որ հիմա այսօր մենք պիտի վայելենք, սա հենց այդ աղոթքների շնորհիվ է, որ Աստված նվեր անում ինձ ու քեզ։ Ուրեմն այսօր եկեք պարտավորություն վերցնենք սիրով ու հոժարությունով, որ քո լումաններ դնես այդ ծառայության մեջ, քո միաբան աղոթքը, Սուրբ Գիրքը ասում է, միաբանության մեջ կա զորություն։ Ամեն։ Հալելույա, փառք Աստծուն։ Ուրեմն սիրելիներս, այսօր ես խոսելու եմ Սուրբ Հոգու մասին։ Հովհաննես ավետարան 15-րդ գլխի 26 խոսքից։ Երբ խիթարիչը գա, որին ես հոր կողմից կուղարկեմ ձեզ, ճշմարտության հոգին, որ հորից է ելնում, նա կվկայի իմ մասին։ Այսինքն Տերը խոսեց Սուրբ Հոգու գալստյան մասին, այսինքն այն Սուրբ Հոգու, որը որ այսօր շատերս ունենք մեր մեջ, եւ հիմա ուզում եմ սրա մասին մի փոքր մեջբերումներ անել սիրելիներից, որից հետո մենք կանցնենք գործողություններին, թե Սուրբ Հոգին ինչ հետևանքներ է տալիս։ Ուրեմն Սուրբ Հոգու վկայությունը այն ներքին գործողություն է, որով Սուրբ Հոգին մարդու սրտում հաստատում է Աստծո ճշմարտությունը։ Այսինքն նա հաստատում է Աստծո ճշմարտությունը իմ ու քո մեջ։ Նրա ներկայությունը եւ մարդու հարաբերությունը Աստծո հետ։ Այսինքն երբ որ մենք աղոթում ենք, ինքը Սուրբ Հոգին մեզ ինչ անում։ Մոտեցնում է Աստծուն եւ դու զգում ես, որ քո աղոթքի մեջ Տիրոջ Հոգու ներկայությունը ակնհայտ է։ Թե չէ նենց կստացվեր, որ մենք աղոթենք ու վերացական ու ոչինչ չենք հասկանա։ Գիտեք, հին ուխտում մարգարեների վրա Տիրոջ Հոգին գալիս էր, մարգարեն սկսում էր խոսել, բայց դրանից հետո Հոգին հեռանում էր, իրանք սովորական մարդ էին դառնում։ Բայց այսօրվա ժամանակների հետ կապված սերներս Աստծո Հոգին այդպես չի գործում։ Նա ամեն մեկի վրա տվեց, թափեց Սուրբ Հոգին ու վկայում է, որ ես քեզ հետ եմ, ինչպես որ խոսքերի մեջ ասեց, միջև աշխարհի վերջը նա մեզ հետ կլինի։ Մենք այդ տեղերը կկարդանք, բայց եկեք նախասահմանությունները կարդանք, հետո խոսանք նման խոսքերի վերաբերյալ։ Սուրբ Հոգին ոչ միայն զորացնում եւ առաջնորդում է ինձ ու քեզ, այլ վկայում նրան։ Ուրեմն միացենց վերնագրով բան նշենք, որ մարդը Աստծո զավակ է, այսինքն հաստատում է, որ ոնց ենք մենք համոզված, որ մենք Աստծո զավակ ենք։ Սա Հռոմեացի 8:16 խոսքն է։ Հոգին ինքը վկայում է մեր հոգու հետ, որ մենք Աստծո զավակներ ենք։
Խոսքը հաստատում է։ Եվ ինքը հոգին հաստատում է, որ մենք Աստծո զավակներ ենք։ Կա մարդ, որ իրան Աստծո զավակ չի զգում։ Եթե կա մարդ, նշանակում է, որ թեկուզ ինքը հասկանում է, որ կա Սուրբ Հոգի, ինքը իր տիրապետության տակ է, բայց ինքը Սուրբ Հոգին իր հետ չի։ Նշանակում է, եթե մարդը չի զգում, որ Աստծո Սուրբ Հոգին իր հետ է, նշանակում է իր մոտ խորթացած իրավիճակ է, սիրելիներս։ Բայց հավատացյալը ինքը պիտի հասկանա, սա մենք լավ պիտի հասկանանք, անկախ ամեն ինչից, Տիրոջ Հոգին մեզ հետ է եւ Աստված ամեն բան տեսնում է իմ ու քո մասին։ Ինքը ոչինչ մեզանից չի ծածկում։ Համաձայն ես դրա հետ։ Եվ եկեք շարունակենք։ Այս վկայությունը հավատացյալին տալիս է որդեգրության եւ փրկության ներքին վստահություն։ Սրանից հետո մենք ստանում ենք որդեգրության ներքին վստահությունը, որովհետեւ ասում է եւ ինքը հոգին, ինքը վկայում է մեր հոգու։ Այսինքն տեսեք մեր անձի մեջ երկու գործողություն է տեղի ունենում, որը որ մեր հոգու հետ Տիրոջ Հոգին երբեմն լինում են, չէ, որ ասում ես խոսք արտահայտեցի, բայց այդ իմ խոսքը չէր։ Շատ հետաքրքիր էր, որ սա մի հատ մեծ իմաստուն խոսք էր։ Սա նշանակում է, սիրելի եկեղեցի, որ Տիրոջ Հոգին, սա վկայություն է, ես գիտեմ, որ շատերը ունեք այս վկայության մասին խոսք, որ ինքը Հոգին բաներ անում մեր կյանքում, որը որ դա մեր մտածելակերպից, մեր գաղափարից դուրս է։ Սա փաստ է, որ Աստծո Հոգին խոսում է, որ դու Աստծո որդի ես, ինչպես Հռոմեացիս 8:16-ում։ Եվ երկրորդ բանը, որ ավետարանը ճշմարիտ է։ Միանշանակ ինքը պիտի վկայի դրա մասին։ Համաձայն ես։ Եվ Սուրբ Հոգին լուսավորում է մարդու միտքը ու սիրտը։ Տեսեք, երբ որ մենք կարդում ենք ավետարանի ճշմարիտ խոսքերը, չէ, ինչ է արթնացնում մեր մեջ։ Միտք, չէ, հետո լուսավորում է միտքը եւ սիրտը, որպեսզի նա հասկանա եւ ընդունի Աստծո խոսքը ոչ միայն մտքով, այլև ներքին համոզմամբ։ Այսինքն ներքին համոզմունք է գալիս այդ խոսքի վերաբերյալ։ Ես շատ անգամ լսել եմ, որ մարդիկ կան ասում են, ես այս բանը ստացել եմ Տիրոջից։ Եթե մեկ ինչ որ գա ինձ հակառակը ապացուցի, այսինքն նրա համոզմունքը այնքան մեծ է, այնքան է վստահ, որ դա Տիրոջից խոսք է։ Իրան ինչ էլ ապացուցես, ինչ էլ հակառակն ասես, ինքը քեզ հետ չի համաձայնվի։ Սա հենց Սուրբ Հոգու պարգևի գործողությունն է իմ ու քո կյանքի մեջ, որ ավետարանի խոսքը լուսավորում է մեր միտքը եւ սիրտը, եւ խոսքը բերում է հայտնություն, եւ այդ հայտնությունը մեզ ուրատանում դեպի փրկություն եւ ավելի ճանաչողություն Աստծո մեջ, չէ՞։ Փառք Տիրոջը։ Եվ երրորդ տեղը որոշումների եւ կյանքի ճանապարհի մեջ առաջնորդության մասին։ Հավատացյալները հաճախ խոսում են հոգի վկայության մասին, երբ աղոթքի եւ հոգեվոր կյանքի ընթացքում ձեռք են բերում խաղաղություն եւ համոզվածություն, որ տվյալ քայլը համապատասխանում է Աստծո կամքին։ Գիտես, երբ որ Տիրոջ Հոգին գալիս է, անկախ ամեն ինչից մեր մոտ առաջի բանը, որ ձևավորվում է, դա խաղաղությունն է։ Համաձայն ես։ Եկեք մտքով գնանք այն օրը, երբ որ մենք Սուրբ Հոգով մկրտվեցինք։ Ինչ կատարվեց։ Գիտես, ես չեմ կարա նկարագրեմ, արդյոք իմ կյանքում եղել են մի դեպք կամ նմանատիպ դեպքեր, որ ես ինչ որ մի բանից ազատվեմ կամ չգիտեմ ինչ որ բաներ վերապրեմ, այնքան խաղաղություն գար, որը որ ես մկրտվեցի Սուրբ Հոգով։
Գիտես սա ինչն է ուզում վկայել մեզ, որ մենք երբ որ Տիրոջ հոգով մկրտվեցինք, մենք այդ օրվանից դարձանք Տիրոջ զավակները։ 8:16-ը հիշում եք, չէ՞։ Եվ ինքը հոգին կվկայի մեզ։ Ուրիշ համարում ասում է ձեզ չտրվեց ծառայի, երջոտության, անհավատության ոգին, այլ ձեզ որդեգրության հոգին տրվեց, որը որ Աբբա հայր է կանչում։ Կորինթացիների մեջ ասում է մեկը չկա որ հոգով խոսի եւ Հիսուսին նզովյալ ասի։ Այսինքն, երբ որ մենք աղոթում ենք լեզուներով, սիրելիներս, պարգևը սկսում է գործել, պարգևը սկսում է քո միտքը լուսավորել, սկսում է քո Աստծո ճանաչողությունը ավելի մոտիկից։ Ինչն է պատճառը, որ մարդիկ կան, շատերդ երազած կլինեք, այս ինչ հովիվը այս հրաշքն արեց, այս ինչ ծառայող այսքան մեծ բաներ արեց, որն էր նպատակը։ Նպատակը գաղտնիքը սրանում է սիրելիներս, ինչքան մենք Սուրբ Հոգու հետ մտերմություն, ճանաչողություն ձեռք բերենք, նա Աստծո անձի երրորդ անձն է համարվում, Հայրը, Որդին եւ Սուրբ Հոգին։ Սուրբ Հոգին սիրելիներս Պենտեկոստեի օրը երբ որ խոստացվածը կատարեց, իմ ու քո խոստմունքը կատարվեց սիրելիներս, իմ ու քո փրկության գինը հաստատեց հարությունով։ Այսինքն առաջի բանը մենք դի հարություն առնենք, երկրորդ բանը լուսավորվենք, եւ երրորդ բանը գնանք Տիրոջ խոսք ավետարանը քարոզենք։ Ուրեմն Սուրբ Հոգին մեր կյանքի մեջ եկա, որպեսզի մեր կյանքի բոլոր իրավիճակները փոխի, կենտրոնացնի Աստծո մեջ։ Ինչքան մենք կենտրոնանանք Աստծո մեջ, այնքան զորավոր կլինի մեր կյանքը, սիրելիներս։ Տեսեք, եղբայրը այսօր վկայում էր մի կարևոր բանի մասին, որ այդ 6 ամսվա ընթացքում ինչի պատասխան չկար, ու պատասխանն եկավ այն ժամանակ, երբ որ քայլ արվեց։ Այսինքն սա ուզում եմ այս մեր այսօրվա օրինակից հասկանանք, որ երբ որ Տիրոջ Հոգին գործում է մեր կյանքի մեջ, Աստված սկսում է իր շնորհքը ցույց տալ իմ ու քո նկատմամբ ինչ ունի պահած ինձ ու քեզ համար։ Ամեն։ Փառք Աստծո սիրելիներս, ես հավատացած եմ, որ իմ ու քո կյանքում չկան վատ օրեր, կան վատ ժամանակներ, նայած թե մենք ոնց ենք վերապրում կամ ոնց ենք վերաբերվում Տիրոջ Հոգու հետ։ Մեր առօրյայի մեջ, մեր կյանքի մեջ, մեր ընթացքի մեջ, գիտեք, մի հատ պատմություն կա շատ զավեշտալի, հովիվը հարցնում է մանկականի երեխաներին, ասում է, երեխաներ, երբ որ Սուրբ Հոգին գալիս է, ինչ է կատարվում մեզ հետ, մեր շրջակայքում, մեր շրջապատում, մի աղջիկ երեխա ասում է, երբ որ Սուրբ Հոգին գալիս է, մամաս շատ բարյանում է։ Պատկերացնում ես ինչ, երբ որ Սուրբ Հոգին գալիս է, այսինքն երեխան հասկացել է Սուրբ Հոգու ներկայությունը իր մամայի բարության ժամանակ, միջև այդ ինքը բարի չէր։ Բայց ես ուզում եմ սիրելիներս, որ իսկապես միշտ մենք ունենանք այդ բարությունը, տունը, աշխատանքի վայրում, շփման մեջ, ընկերների մեջ, ասում է կտեսնեն ձեր բարի վարքը, պարկեշտ վիճակը, չար ընկերակցությունները, բարի վարքերն են ինչ անում, ապականում են, դու լավ բարի վարք ուներ, երբ նայում ես աշխարհիկ մարդկանց հետ, երբ նայում ես հոգևոր, դու հետո չես կարող ինձ ապացուցել, գիտես սիրելիս, ես սենց հասեմ, չկա երրորդ տարբերակ, կամ դու ծառայում ես աշխարհին, սատանային, կամ դու պիտի ծառայես Տիրոջը։ Ես չեմ ասում, որ մարդկանց ծառայելը սխալ է, ոչ, սիրելիներս, Պողոս առաքյալն ասում է, ես նրանց մակարդակի չա, որպեսզի ես նրանց ավետարանի խոսքը մտցնեմ։ Եթե այս տարբերակով ես դու մտնում, դու շատ ճիշտ տեղում ես։ Բայց եթե դու մտել ես ուղղակի քեզ հետաքրքրում է, հիշիր Սաղմոս առաջինը, երանելի են այն մարդիկ եւ այլը գիտեք։ Ամբարիշների նստած տեղը չի նստում,
նրանց ճանապարհներին չի գնում, նրանց խորհուրդներով չի անում։ Այսօր գիտես որն է սատանային, որ մեզ իրանց նմանեցնի։ Նորից հիշեցնի, որ ասում է շունը փսխածին եւ խոզը նորից ցեխը։ Գիտես, քանի որ մենք արդեն ունենք այդ գրավականը Սուրբ Հոգին, սիրելիներս, խոսքն ասում է եկեք պինդ պահենք, ուժեղ պահենք, թույլ չտանք, որ մեր ձեռքից այդ գանձը, այդ օրհնությունը, որևէ ինչ որ կարևոր ճակերտավոր ասված մեր ձեռքից գողանա։ Ամեն։ Այսինքն հիմա սենց եմ հասկանում, դուք էլ եք նույնը հասկանում, երբ որ Սուրբ Հոգին գալիս է, մենք բարյանում ենք, չէ՞։ Փառք Տիրոջը։ Հոգու վկայության մասին, երբ աղոթքի եւ հոգեվոր կյանքի ընթացքում ձեռք են բերվում խաղաղություն եւ համոզվածություն, սա է սրա նախասահմանումը, որ տվյալ քայլը համապատասխանում է Աստծո կամքին։ Եկեղեցին ընդգծում է, որ իր անձնական հոգևոր փորձառությունը պետք է ներդաշնակ լինի Սուրբ գրքին, եկեղեցու վարդապետությանը եւ հոգևոր խոհեմությանը, քանի որ յուրաքանչյուր ներքին զգացում ինքնինին դեռևս չի կարող համարվել աստվածային հայտնություն։ Համաձայն ես։ Այսինքն ինքը վկայության տեսքով, կյանքի ապրելակերպով եւ այն վկայության խոսքով, հիշում եք հայտնության գիրքը ինչ ասեց, գառան արյունով եւ իրանց վկայության խոսքով։ Այսինքն խոսում այն բանի մասին, որ մենք ամեն ժամանակ պիտի ունենանք Սուրբ Հոգու այդ առնչություն։ Իսկ եթե ես քեզ հարց տամ, երբ է Տիրոջ Հոգին քեզ ինչ-որ նոր բան հայտնե։ Հա, աղոթքի ժամանակ, բայց այնպիսի մի բան, որ քո կյանքը փոխի։ Գիտես, երբ որ մարդու կյանքում չկա փոփոխություն, նշանակում է, որ Աստծո հետ, Սուրբ Հոգու հետ հարաբերությունը դադարի փուլի մեջ է։ Բայց երբ որ կա Սուրբ Հոգու հետ ամեն օր, ամեն ժամ, ամեն վայրկյան, գիտես, երբ Հիսուսը գալիս էր ծառայության, Աստծո խոսքը գրված է, որ նա մարդկանց մեջից անհայտանում էր ու իր ամբողջ ծառայությունը անց էր կացնում որտեղ։ Տիրոջ Հոգու հետ հարաբերության մեջ։ Այդ ժամանակա Տիրոջ Հոգին սկսում մեր կյանքում գերբնական բաներ անել, երբ որ մենք Տիրոջ Հոգու հետ հարաբերության մեջ ենք գտնվում։ Այլ կերպ ասած տարբերակ չունենք։ Եթե չկա Տիրոջ հետ հարաբերություն, չկա Տիրոջից հայտնություն։ Իսկ եթե ինչ էլ որ խոսում ենք, ինչ էլ որ արտահայտում ենք, կամ հին բաներից ենք պատմում, կամ էլ շնչավոր ենք մենք խոսում, կամ էլ մեր մարդկային միտքն է ինչ որ հաղորդություն տալիս, ինֆորմացիա տալիս, բայց ես ուզում եմ սիրելիներս, որ մենք այնպիսի վերապրումների մեջ լինենք, որ ամեն րոպե, ամեն ժամանակ, ամեն մի վայրկյանը Տիրոջից լինի, ներշնչված։ Տեսեք, Պետրոս առաքյալն ասում է մարգարեները, որ խոսեցին, իրենցից չխոսեցին, այլ Սուրբ Հոգուց ինչ եղած, ներշնչված, երբ է ներշնչանքը գալի, երբ որ դու աղոթք ես անում, երբ որ դու ծունկի ես գալի, կամ քո առանձնասենյակում ինչ որ մի հարցի շուրջ պատերազմում ես, սա էլ է հարցի պատասխան, սա էլ է ճանապարհ, որ դու մտնես Աստծո ներկայության մեջ։ Բայց եթե այս ամեն ինչը չկա, դու պարզապես կիրակնորյա հաճախորդ ես։ Մի օր կհոգնես ու կասես, դե գիտես, ոչ մի բան իմ կյանքում չի փոխվում։ Գիտես, երբ որ դու չորություն ես ապրում ու չգնաս կենթանի ջրերին, քո կյանքի մեջ բան չի փոխվելու, սիրելի եկեղեցի։ Ես էդի նկատի ունեմ, որ մեզ թարմության մեջ պահում է Տիրոջ հետ հարաբերությունը, աղոթքի կյանքում, խոսքի կյանքում։
Մեկ 8-րդ խոսքում ասում է, բայց դուք զորություն կստանաք, երբ հոգին ձեր վրա կգա, եւ իմ վկանենը կլինեք Երուսաղեմում, Գործ առաքելոց 1:8, կլինեք Երուսաղեմում, ամբողջ Հրեաստանում ու Սամարիայում, մինչև աշխարհի ծայրը, բայց երբ հոգին կգա, գիտես, մինչև հոգին մեր կյանքում չի գալիս, մենք տեղից չենք շարժվում։ Գիտես, Գործ առաքելոցի մեջ երկրորդ գլխում շատ տպավորիչ առաքյալը ներկայացնում է, թե ինչպես տեղի ունեցավ։ Այն խոստումը, որ Հիսուսը հարություն առնելուց հետո, երբ որ ինքը համբարձվում էր, ասեց 50-րդ օրը, Պենտեկոստե, Պենտե հունարեն բառը 50-րդ, կգա եւ նա կվկայի իմ մասին։ Երբ Մխիթարիչը գա, որին ես իմ հոր կողմից ուղարկեցի, սա Հովհաննես 10:26-ն է, ես ձեզ ճշմարտության հոգին, որ հորիցն է ելնում, նա վկայի իմ մասին, միայն ոչ միայն Հիսուսի, այլ հոր մասին անգամ։ Այսինքն Սուրբ Հոգի մեր կյանքի մեջ որ գալիս, անչի մասին է խոսալու, պատմելու է Հիսուսի մասին, պատմելու է Աստծո մասին, համալսարանները, ինստիտուտները, հոգևոր բարձրագույն հաստատությունները, որտեղից ունեն այդքան Աստծո խոսքի շտեմարաններ, որ մարդկանց սովորեցնում, վարժեցնում են, Աստվածաշնչից սիրելիներս, նա պատմում է, վկայություն է տալիս եւ մեր միտքը լուսավորվում է եւ մենք սկսում ենք Աստծո խոսքի նկատմամբ ուրիշ ուշադրություն ներկայացնել եւ մեր կյանքը ամբողջովին սկսում է Աստված ճանաչողությունը, մենք որտեղից ենք իմանում, թե Աստված ինչ բնավորություն ունի։ Իր խոսքից։ Մենք որտեղից գիտենք, որ Հիսուսը սիրո Աստված էր, իր խոսքից։ Մենք ինչպես գիտենք, որ Սուրբ Հոգին հրաշք անում մեր կյանքում, իր խոսքից։ Ուրեմն սիրելիներս, խոսքը շատ կարևոր բան է, որովհետև հավատքը խոսքի հիմքն է։ Որովհետև ասում է, խոսքը միջև մարմին չդառնա, չբնակվի ձեր մեջ, նա անպայման չի գործի, հաստատ փորձված բան է, բայց խոսքը երբ որ ինքը մարմին է դառնում ու բնակվում է քո մեջ, դու արդեն դառնում ես խոսքի մարդ։ Ամեն ժամանակ, հիշում եք, Սատանան Հիսուսին ինչ ասեց, երբ որ նա կարիքի մեջ էր, առաջի բանը ինչ ասեց, եթե դու Աստծո զավակ ես, ասա, որ ես քարերը հաց դառնան։ Հիսուսը ինչ ասեց, միթե գրված չէր Աստվածաշնչի մեջ, Սաղմոսի մեջ, ինքը մեջ բերում արեց, որպիսի Հիսուսին իբր թե նենգության մեջ բռնացնի, բայց դա անհնար էր, թերևս մեզ բռնցնում է, որովհետև Հիսուսն ասեց, իմ ժողովուրդը գիտություն չունենալու պատճառով, միակ բանը, որ մենք տուժում ենք մեր կյանքում, դա գիտության պակասությունն է, սիրելիս, ու ես ուզում եմ, որ դու հավատաս այդ Սուրբ Հոգուն, որը որ քեզ ինքը միտք կտա հասկանալու իրավիճակի մեջ ինչպես կարողանաս կառավարվես, որովհետև եթե նույնիսկ անելանելի իրավիճակ է, քեզ մեղադրում են ինչ որ բանի մեջ, ու քու կողքը չկա մի մարդ, որ քեզ պաշտպանի, Պողոս առաքյալն ասում է Հռոմում իմ հետ, իմ եղբայրները լքեցին ինձ, լքեցին ոչ ոք չկանգնեց իմ կողքը, բայց ասում է փառք Տիրոջը, որովհետև եթե նրանք լինենք խանգարեն, Զաքարիային Աստված ասեց, այմար, որպեսզի դու իմ գործը չխանգարես, ես քեզ համր սարքեմ, որ չխոսես, չասես, էս խի, էս ինչպես, որն է նպատակը, ուղղակի լուռ մնաց այնքան, որ Տիրոջ հրաշքը կատարվեց Եղիսաբեթի հետ, ու ծնվեց վերջի ու հրաշալի մարգարեն, Հովհաննես Մկրտիչը։ Ուրեմն սիրելիս, մենք դի մի բան հասկանանք ու գնահատենք, որ առանց Աստծո խոսքի եւ Սուրբ Հոգու հետ հարաբերություն չունենալու դեպքում մենք կմնանք նույն անպտուղ ծառը,
որը որ տարին 4 ամիս երբեք ինքը պտուղ չի տալիս։ Բայց այն ծառը, որ գտնվում է ջրի, գետի, ինչ որ խոնավության մոտ, այդ խոնավությունը Աստծո խոսքն է, որպեսզի մենք միշտ լցվենք այդ խոնավությունով։ Եվ եկեք մի փոքր հետևանքների մասին խոսենք։ Մարկոս 16, 15-18 համարները, ապա նրանց ասաց. գնացեք ամբողջ աշխարհով մեկ եւ բոլոր արածներին ավետարանը քարոզեցեք, ով հավատա, տեսեք, հավատքից հետո գալիս է մկրտությունը, մկրտվի ու պիտի փրկվի, այսինքն երբ որ դու մկրտվում ես, դու փրկվում ես, իսկ ով որ չհավատա, կդատապարտվի, ամենամեծ մեղքը դա անհավատությունն է, մերժելն է։ Դժոխքում սիրելիներս գիտեք ովքեր են, ովքեր մերժել են Տիրոջ գոյությունը, ովքեր չեն ընդունել Քրիստոսին որպես իրանց Տեր ու Փրկիչ։ Ես համարձակ եմ ասում, գիտեք ամբողջ համացանցում ես հարցեր ավետարանիչներին տալիս են, արդյոք դուք վկայում եք ճշմարտությունը, որ Քրիստոսից այն կողմ ճշմարտություն չկա, եւ նրանք վկայում են, այո, Քրիստոսն է միակ ճանապարհը, միակ ուղին, միակ փրկության նպատակը։ Շատերը չեն համաձայնվում, բայց մենք տեսնում ենք, որ շատ կրոններից, տարբեր, բազմազան կրոններից, երբ որ ճանաչում են ճշմարտությունը, Աստված ինչպես է իրանց կյանքերը փոխում։ Ասեմ, նրանք ավելի լավ ու զորավոր ձևով, ավելի լավ ընթացքով են գնում, քան որ մենք այսօր ամեն մեկս ասեն ճակերտավոր ասած համարում ենք մեզ քրիստոնյաներ։ Ես ուզում եմ սիրելիս մեր մեջ իրոք վառենք այն արթնության կրակը։ Մենք պիտի հասկանանք, որ աղոթքը եւ Տիրոջ երեսը փնտրելը մեր մեջ կրակ է բորբոքում։ Ես չեմ տեսել մեկը կրակի մոտ կայնի, ինչպես խոսքն ասում, կրակը վերցնի ծոցը պահի եւ չայրվի։ Սիրելիս մենք պիտի այդ կրակը մեր ծոցը բերենք, որ մենք էլ այրվենք Սուրբ Հոգու կրակով, վառենք ու սկսենք տարածել եւ ասում եմ գնացեք ամբողջ բովանդակ աշխարհով մեկ, ինչ արեք, ավետարանը քարոզեցեք, ով որ մկրտվի, եւ նրանք ովքեր կհավատան, այս նշանները կանեն իմ անունով, դևեր կհանեն, նոր լեզուներով կխոսեն, ձեռքերով օձեր կբռնեն ու եթե որևէ մահացու տույն խմեն, չեն վնասվի, հիվանդների վրա ձեռք կդնեն ու նրանց կբժշկեն։ Սիրելիներս, մենք ունենք այդպիսի բազում վկայություն եւ ոչ թե միայն ես, այլ շատերդ, որ ինչ որ մեկի համար դուք աղոթել եք, նրանց կյանքի մեջ բան է փոխվել։ Սա ինչ է նշանակում, որ դուք հավատացել եք եւ այդ խոսքը քո կյանքի համար դառել է վկայության սկիզբ, որովհետեւ միջև հրյաները չտեսան հրաշքը, չհավատացին։ Մեզ համար պիտի գիտես, որը լինի առաջին տեղում, որ մենք Տիրոջ հետ իրոք ունենանք այնպիսի վերապրում, այնպիսի հարաբերություն, որ անկախ ամեն ինչից փոխելու ամեն իրավիճակները, որովհետև խոսքն ասում է, նրանց ուղարկեց մկրտություն, այսինքն մկրտությունը շատ կարևոր բան է իմ ու քո կյանքում, եւ թե հոգով, եւ թե ջրով։ Թերևս դրա մասին չեմ ուզում այդ թեմայի մեջ մտնեմ, բայց այնուամենայնիվ սիրելիներս, տեսեք Մատթեոս 28, 19-20-ում ասում է, արդ գնացեք, աշակերտ դարձրեք։ Տեսեք, Մատթեոս ավետարանում ասում է գնացեք, աշակերտ դարձրեք։ Մարկոս ավետարանում գնացեք, ավետարանը քարոզեք։ Ուրեմն պետք է առաջի բանը, որ իմ ու քո կյանքում կիրառվել, դա աշակերտությունն է, դա սովորելն է, դա Աստծո խոսքի հետ ունենալ հարաբերություն։
Եվ երկրորդ բանը, եթե դու չես սովորել, խոսքն ասում է, ինչպես ուղարկվեն, եթե չեն ուղարկված։ Ինչպես ավետարանը քարոզեն, գիտեք մի հատ պատմություն կար, դուք շատ լավ գիտեք այդ պատմությունը, որ Պողոս Առաքյալը աղոթքներ էր անում, մարդիկ ազատագրվում են։ Մի քահանա կար, նրա որդիները, Սկիվիայի որդիները, ինչ էին արել։ Տեսել էին ինչ են անում, նույն բան ուզում էին կիրառեն մարդկանց վրա, բայց Սատանան դևը ինչ ասեց։ Պողոսին գիտեմ, Ապողոսին գիտեմ, Հիսուսին ճանաչում եմ, բայց դուք ով եք։ Այսինքն սիրելիս միջև դու անձամբ ճանաչողություն ձեռք չբերես, քո հավատքը վերացական բնույթ է կրելու։ Հավատում եմ։ Ժողովուրդ, այս հավատք բառից կարելի ասած ամբողջ աշխարհը լցված է, բայց սա փոխաբերական իմաստ ունի։ Խոսքը Հակոբոս Առաքյալն ասում է դևերն են հավատում ու սարսափում, այսինքն մենակ հավատքով մեր կյանքում բան չի փոխվում։ Որովհետև հավատքը լսելուց է, լսելը Աստծո խոսքից։ Ուրեմն սիրելիներս, երբ որ մենք կարդում ենք Մատթեոս 28-ն ասում է գնացեք աշակերտեցեք, սիրելիս, առաջի բանը որ դու պիտի անես, պիտի աշակերտ դառնաս։ Եվ երկրորդ բանը, որ քո սովորացածը փոխանցես մարդկանց, ովքեր դրա կարիքն ունեն։ Ամեն։ Ամեն։ Հալելույա։ Արդ գնացեք, Մատթեոս 28, 19-20 համարները, արդ գնացեք, աշակերտ դարձրեք բոլոր ազգերին, նրանց մկրտելով, մենք շուտով ջրի մկրտություն ենք ունենալու սիրելիներս, նրանց մկրտելով, հոր, որդու և Սուրբ Հոգու անունով, սովորեցրեք նրանց պահել այն ամենը, ինչ ձեզ պատվիրեցի, այսինքն Հիսուսը պատվեր ա տվել սիրելիներս մեզ։ Եվ ահա ես ձեզ հետ եմ բոլոր օրերին մինչև աշխարհի վերջը։ Ինքը մեզ հետ է։ Եթե մենք հոգևոր ինչ-որ բան ենք ձեռնարկում, սիրելիներս, մենք որ գալիս ենք աղոթքի, միաբանության մեջ կրակ ու զորություն կա։ Այսօր որ հիմա դու, ես ստեղ ենք, ինչ որ մեկը ինձանից առաջ աղոթել է։ Ինչ որ մեկը քեզ համար, ինչ որ X ժամանակում աղոթել է, որ դու այսօր այստեղ ես։ Ուրեմն սիրելիներս, այդ աղոթքը նպատակ ունի իմ ու քո կյանքում։ Ինչ այսքանով բավարարվենք այս քաղաքի մեջ։ Համաձայն ես։ Եթե համաձայն ես, այսօր Հիսուսը կգա։ Բայց մենք համաձայն չենք, գիտեք ինչի համար, որ այսքանը չի փրկված։ Եվ վերջի տեղն եմ ուզում կարդամ, Ղուկաս 24:47-ում, եւ նրա անունով Երուսաղեմից սկսած բոլոր ազգերի մեջ ապաշխարություն ու մեղքերի թողություն քարոզվեր։ Հալելույա։ Նրա անունով։ Ուրեմն սիրելիներս, մենք նրա անունով մեղքերի թողություն եւ քարոզություն պիտի անենք։ Համաձայն ես։